Վանաձորի Խաչատու Աբովյանի անվան թիվ 9 հիմնական դպրոցի 4 դասարանի աշակերտները հրաժեշտ տվեցին տարական ուղակին։ Այդ առիթով նրանք իրենց դասվար Այդա Մովսիսյանի օգնությամբ և ծնողների աջակցությամբ կազմակերպել էին ցերեկույթ։ Վերջին զանգի խողանչներ խորագրով։ Տոն է այսօր մեր դպրոցում, տոն է մտքի ու խելքի, տոն է մանուկ մեր սրտերում, իմացության ու խելքի, հրաժեշտ մանկության, հրաժեշտ հեքիաթի։ Իմ օրն այսօր այնքան է բարի, որ հաշկ է ծալել իբրև հրավեր, բաժանել մարդկանց, որ երբաց անել, իրենք ողով են ցոլքով բարության, ցոլքով բարության և ընկերության, բարեկամության և ուրեմության, համայն աշխարհից մարդկանց նկատմամբ, փոխադարությամբ, խենք քամիներն են մեզ առաջնորդում, խենք մակությունն է իր գործնանում, այսպիսին ենք մենք մեր հարգելի, աննման ենք շատ և զարմանալի, երբեք չեմ թողել, որ դուք զարմանաք, բայց ցանկանում եմ, որ միշտ հասկանաք, ակնթարթի պես օրերը անցան և շատ-շատ դեպքեր տեղի ունեցան։ Հանդիսատեսի ծափողությունների և գեղեցիկ երաշտության ներքո չոր ցիները ելան բեմ, ուսուցիչներին ու ծնողներին ուղղված ողջույնի խոսքով էլ ասարարվեց միջոցառման սկիզբը։ Երջանիկ եմ ես իմ ընկերների կուր միասնությամբ, ու բոլոր մարդկանց համերաշխությամբ եմ նաև երջանիկ։ Ես երջանիկ եմ, ո, բարի աստված, ինչ քիչ է հաջող պետ լինում մարդուն, որ զգա իրեն անչափ երջանիկ։ Մի քնքուշ հայաց, թե կուս մի ժպի, կարող է փոխել հրաշք մեզ կյանքի, դարձնել մարդուն իրոք երջանիկ։ Դե, տվեք, մարդիկ, բաշխենք մեկ-մեկում, պահեն այս փոխմանը ու անրջական, որ զգա ամբողջ աշխարհն իրական, ընկերությունը այսքան կենսական։ Ես երջանիկ եմ այս լուսապսակ օրվա արդիվ, ինչպես նաև ընկերներիս այս ինքնամռած սրտապուխ խոսքով եմ նաև երջանիկ։ Ես երջանիկ եմ, նուրբ գունագեղձյածանով եմ նաև երջանիկ։ Երեխաները հանդես եկան գեղեցիկ երաշտական համարներով և արտասանությամբ։ Իրենց համակած բարձր տրամադրությունը աշակերտները փոխանցում էին հյուրերին, ծնողներին ու ուսուցիչներին, իսկ վերջիններս էլ իրենց հերթին ոգևորում էին դպրոցականներին։ Իմ Հայաստան, դու հզոր ես այսօր, ինչպես երբեք, ավելին ես այսօր, քան թե երեք, երբ պիտի բոլորս մեկ տեղ ապրեն, քո մայրենի գրկում, իմ Հայաստան, իմ օրն այսօր այնքան է բարի, որ հաշկ է ծալել իբրև հրավեր, բաժանել մարդկանց, որ երբաց անել, իրենք ողով են ցոլքով բարության, ցոլքով բարության և ընկերության, բարեկամության և ուրեմության, համայն աշխարհից մարդկանց նկատմամբ, փոխադարությամբ ու ազնվությամբ։ Աշակերտների ելույթները տպավորիչ էին, խոսքերը հուզիչ, ներկայացումները գեղեցիկ, նրանց գիտելիքի ամրապնդման նոր հնարավորություններ են ձեռվել։ 4 տարիների ընթացքում նրանք հասցրել էին ձեռքբերել բավականաչափ գիտելիքներ։ Աշակերտները ստացել են գերազանց կրթություն, դասիրակություն, գիտեն վարվելաձե։ Չոր դասարանի երեխաներն իրենց ելույթներում գովերգում էին հայրենիքը, մայրենին, իրենց ստացած գիտելիքի համար շնորհակալություն հայտնելով սիրելի ուսուցչին, երեխաները հրաժեշտ են տալիս նրան ու շնորհակալություն հայտնում նաև ծնողներին։ Ուսուցիչները հպարտ են իրենց աշակերտներով և վստահ, որ բարձր դասարաններում նրանք ևս կձգտեն գերազանց ուսուցման և կարժևորեն գիտելիքի կարևորությունը։ Երեխաներին շնորհավորեցին ու ուսուցիչներին շնորհակալություն հայտնեցին նաև ծնողները։ Իր բարեմաղթանքներով ու դասեկին ուղղված շնորհակալական խոսքով հանդես եկավ նաև դպրոցի տնօրեն Անահիտ Վարդանյանը։ Միջոցառման ընթացքում ամեն ինչ հնչեց, հայրենի, ուսուցչուհու բոխ արեցին,
հիշեցիք, որ իրենց ոչինչ հենց այնպես չի տրվել, իսկապես իրենք մեծ աշխատանք էին թափել։ Շնորհակալություն ենք հայտնում Դասղեկի ընկեր Մովսիսյանին, շնորհակալություն եմ հայտնում մեր երեխաներու այդպես պատրաստական գեղեցիկ ներկայացուցիչ ձեր իմացածը։ Դիմեք իհարկե հասկանում եք, որ այդ այն բոլորը չէ, որ դուք սովորել եք այս 4 տարիների ընթացքում։ Շնորհակալություն եմ հայտնում ծնողներին, որոնք այդքան պատրաստական աջակցեցին այս երեխան այդպես գեղեցիկ անցկացնելու համար ամեն ինչով։ Բոլորից եմ շնորհակալ եմ այս գեղեցիկ պահերի համար, ձեզ շնորհակալ եմ, որ այդպես ուրախ նոկայի վրա էլ ավարտեցի։ Թող ձեր կյանքը միշտ հեքիաթ լինի, թող միշտ ճամփորդեք այդ մոլորակում և չարում բարու կրվի մեջ միշտ հաղթանակողը լինեք, բարին միշտ հաղթում է, հիշեք, բարին այս աշխարհի հիմքն է, բարին հաղթում է, համբերություն է, բարին թող ձեզ ուղեկցեն ձեր ամբողջ կյանքով։ Եվ իհարկե ամեն ինչ տրվում է շատ աշխատանքի շնորհիվ, Տքնաջան, աշխատանքի շնորհիվ։ Բոլոր դասարաններում այն անունները, որ հնչեցին որպես առաջավորներ, թող շարունակվեն և նրանց կողքին նաև մյուսների անունները հնչեն։ Շնորհակալություն, շատ ապրեք։ Սիրելի երեխաներ, ուզում եմ ձեզ ցանկանալ ամբողջ մանկություն, երջանկություն, առողջություն և նորանոր գիտելիքներ։ Ահա այսպես ուրախ ու ջերմ մթնոլորտում վերջին զանգը ողանջեց 4-ցիների համար, որպիսի հետո նրանք գիտելիքի ասպարեզում կարողանան իրենց դրսևորել ավելի բարձր դասարաններում և իհարկե բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Միքերոս Տանգերություն։